Մարտի 1-ից ծխախոտը, իսկ ապրիլի 1-ից ալկոհոլային արտադրանքը մեջ երկրում պետք է ունենան նոր ԵԱՏՄ-ում նույնականացվող դրոշմապիտակ, Data Matrix կոդ, որը պարտադիր կլինի։ Միության հետ դրոշմավորման նոր թվային համակարգներ դնելու պայմանագիրը կնքվել էր դեռ 2018-ին։ Այն հնարավորություն է տալիս առաջին հերթին տվյալ դրոշմապիտակներով ապրանքները ճանաչելի դարձնել ԵԱՏՄ բոլոր երկրներում։ Նաև հնարավորություն է տալիս ապրանքների շրջանառության մեջ մտնելու պահը ֆիքսելուց մինչև շրջանառության ունից դուրս գալու պահը հետագծելություն ապահովել, որով ապահովում ենք ավելի արդյունավետ վարչահարություն, ստվերի դեմ ավելի արդյունավետ պայքար։ Վերահսկողության եւս մի քայլը կայանում է ներանում, որ ապրանքը վաճառելուց դրոշմապիտակը պետք է սկանավորվի խանութում, որպեսզի HDMI-ի միջոցով պետքի տեղեկատվական համակարգ այդ տեղեկատվությունը մուտք լինի։ Դրա համար ուղղակի անհրաժեշտ է սովորական սկաներ, որը ազատ վաճառվում է եւ այդ սկաները կարող է կպցրած լինի թե ERP-ի համակարգերի խանութին, թե ուղղակի HDMI-ին։ Մարտից խանութները եւս պետք է նոր դրոշմապիտակները սկաներով անցկացնեն, դա օրենքի պահանջ է։ Նոր դրոշմապիտակներն արդեն պետությունը չի դրամադրի, այլ դրանք ձեռք կբերեն տնտեսվարողները ապրանքների դրոշմավորման ազգային օպերատորից։ 2021 թվականին պետությունը գնել ու տնտեսվարողներին անվճար տրամադրել է ծխախոտի ակցիզային 550 միլիոն հատ դրոշմանիշ, մեկ հատի արժեքը 3.6 դրամ, եւ 48 միլիոն հատ ալկոհոլային խմիչքի ակցիզային դրոշմանիշ, մեկ հատի արժեքը 9.36 դրամ։ 2022-ին առաջիկայում նախատեսվող փոփոխությունը հաշվի առնելով ծխախոտի ակցիզ պետությունը չի գնել, ալկոհոլայինի դեպքում էլ միայն 10 միլիոն հատ։ Այսպիսով պետությունը վերջին 2 տարում ակցիզային դրոշմանիշներ գնելու վրա ավելի քան 2.5 միլիարդ դրամ է ծախսել, նոր փոփոխությամբ կազատվի այս բերից։ Մենք ընկում ենք տնտեսվարողների հետ պայմանագիր, իրենք գրանցում են մեր համակարգում, ստանում են login name parole, գրանցում են մեր համակարգում, գրանցում են իրենց ապրանքանիշերը եւ յուրաքանչյուր ապրանքանիշի համար իրենք արդեն կարող են մեր համակարգի միջոցով պատվիրել դրոշմապիտակներ։ Այս տեղեկությունն էլ ազգային օպերատորը փոխանցում է ՊԵԿ էլեկտրոնային համակարգ։ Ալկոհոլի պարագայում դրոշմապիտակը կշարունակեն փակցնել շշերին, իսկ ծխախոտի դեպքում այն կլինի տպված տուփի վրա։ Այս ամենի համար որոշ տնտեսվարողներ նոր են վերազինել սարքավորումները, մյուսներն ավելի վաղ էլ պատրաստ էին դրոշմավորման համակարգ Կարգին միանալուն վստահեցնում է ազգային օպերատորի ներկայացուցիչը։ Չնայած մարտի 1-ից նոր համակարգն է գործելու, հին դրոշմապիտակներով ապրանքները կմնան շրջանառության մեջ։ Քանի որ դրոշմապիտակների որոշակի ծավալ նաև տպագրվել եւ հատկացվել էր արտադրողներին եւ ներմուծողներին, բնականաբար իրենց մոտ այդ պրոցեսը արտադրելու եւ շրջանառության մեջ ներդնելու, ել առավել դեւս ներմուծելու որոշակի ժամանակահատված է պահանջում եւ հետեւաբար մենք զուգահեռ կիրառելու ենք երկու համակարգեր, միջև որ նախքին տպագրված դրոշմապիտակները ամբողջությամբ շրջանառությունից դուրս կան։ Ծխախոտային արտադրանքի պարագայում մինչև հունիս 5 դրոշմապիտակները կսպարվեն, հաշվարկել են ՊԵԿ-ում, բայց խանութներում կարող են ավելի երկար ժամկետով վաճառվել։ Ազգային օպերատորի ներկայացուցիչը նշում է, իրենց տվյալով մեր երկրում այս պահին ծխախոտային արտադրանքի ոլորտում գործող 12 ընկերություն կա՝ 5 արտադրող, 7 ներմուծող։ Ալկոհոլային խմիչքների ոլորտում 215 ընկերությունից 204-ը արտադրող է, 11-ը ներմուծող։ Լևոն Բաբայանը նոր համակարգի մեկ այլ հնարավորություն է ներկայացնում սպառողի համար։ Մեկ կողմից մշակվել է արդեն ծրագրային հավելված, որի միջոցով կարելի է սկանավորել դրոշմապիտակը եւ այդ ապրանքի մասին ամբողջական տեղեկատվությունը, թե ով է արտադրել, երբ է արտադրել կամ ով է ներմուծել Հայաստան, այդ ամբողջ տեղեկատվությունը այդ հավելվածում երևում է։ Եթե ապրանք ունի սպառման ժամկետ, միանշանակ այդ տեղեկատվությունն էլ է երևում։ Աշոտ Մուրադյանը շեշտում է, բարեփոխումը սկսել են ծխախոտային ու ալկոհոլային արտադրանքներից, բայց ժամանակի ընթացքում դրոշմավորման նոր համակարգը կտարածվի բոլոր այն արտադրանքների վրա, որոնք օրենքի պահանջով պետք է դրոշմավորված լինեն։ Կան ոլորտներ մեզ մոտ, որտեղ ընդհանրապես դրոշմավորում առկա չէ, եւ այդ համակարգ եւ այդ ոլորտներում դրոշմավորման ներդրումը բնականաբար մենք ակնկալում ենք ստվերի որոշակի կրճատում, որովհետեւ սա շատ լավ հնարավորություն է HDMI կտրոնների վարչարության պես պայքարել ստվերի դեմ եւ որոշակի արդյունքներ գրանցել։ ՊԵԿ-ը սկզբնական շրջանում միայն կիրազեկի ու կզգուշացնի բոլոր կողմերին գործել նոր կանոններով։ Անցումային շրջանից հետո արդեն վարչարարությունը կիրականացնեն։ Մուշեղի Սախանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։